մենք ամեն ինչ պետք է անենք, մենք ամեն ինչ պետք է անենք, որ մինչև մայիսի սեզոնը կարողանան այդ հարցը լուծման գալ։ Թոշակների առումով ես համարում եմ, որ սա ընդհանուր ընդդիմության եւ իշխանության կողմից վտանգի զգացողության արդյունքն է, որովհետեւ որպեսզի դուք պարզ հասկանաք, պետական բյուջեում չկար դրված թոշակը բարձրացնելու ծրագիր։ Պետական բյուջեն ընդունվել է 2 ամիս առաջվա ծրագրով, մենք չունեինք թոշակը բարձրացնելու, պետությունը չուներ։ Եվ մենք սա համարում ենք հաղթանակ, մենք ուրախ ենք այս փաստի համար, որ վերջապես այսքան տարիներ հետո թոշակի այսպիսի բարձրացում եղավ։ Ընտրակաշառք չէր։ Ընտրությունների օրը հայտարարել։ Ասեմ, դուք թող մարդկանց համար դրական ազդեցություն թողնի, մարդիկ, ովքեր 35,000 դրամ են ստանում, թող իրենց համար դրական ազդեցություն թողնի, մեր մարդիկ ունեն բարձր իրավագիտակցություն, բարձր գիտակցություն, կարծում եմ, որ ինչ էլ ուզենան անեն, մարդիկ իրենց կարծիքը կասեն, բայց վերջապես մարդկանց դրական արդյունք եղավ։ Այսքան տարիներ հետո լուրջ փոփոխություն եղավ։ Բյուջեում չնախատեսված աճ, ճնշման արդյունքում, վտանգ զգալու արդյունքում իրենք նախատեսեցին եւ թոշակները բարձրացրեցին։ Սա չէ հաղթանակը։ Իրավիճակը դուք նշում եք, որ 8 տարի մատները չէին, մատը չէին տալիս թոշակ բարձրացնելու համար, բայց չեք կարծում, որ ձեր այս հայտարարությունը մանիպուլյացիոնային առումով, որ 2018 թվականին թոշակը նվազագույն եղել է 16,000, կարծեմ 600 թե 900 դրամ, բայց այս տարիների ընթացքում հասել է մինչև 36,000։ 21 թվականին իրենք հայտարարել են, որ միջին թոշակը պետք է լինի 60,000-ից ավել։ 21 թվականից հետո 5 տարվա ընթացքում միլիարդավոր դոլարներ ռուս-ուկրաինական պատերազմի արդյունքում Հայաստանի բյուջե մտնելուց հետո 49,000 դրամը չի անցել։ Իրենց խոսքը տված թվերը չեն կատարել իրենք։ Ու մինչև վերջի այս պրոցեսներն էլ, մինչև մեր պրոցեսների մեջ ներգրավելն է, ոչ մի կանխատեսում չկար, որ իրենք պետք է վերանայեն։ Բյուջեում դրված չէր դա։ Սա ցույց է տվել, սա ցույց է տալիս, տարի չեն բարձրացել։ Դե, մենք տեսնում ենք վերջի 3-4 տարին, 21 թվականի վերջի 3-4 տարին մենք տեսնում ենք, որ նախանշած ցուցանիշի հետ համեմատած որևէ լուրջ տարբերություն չի եղել։ Իսկ ընտրություններից առաջ, անգամ եթե ընտրություններից առաջ է, այս աճը մենք ողջունում ենք, սա հաղթանակ է, սա ճիշտ քաղաքականություն է, լավ կլիներ, որ սա նաև հակառակ համեմատական ունենար պարգևավճարների հետ, պարգևավճարները վերանայվեին դեպի նվազում, իսկ թոշակները վերանայվեն որպես դեպի ավելացում։ Սա մեր կողմից, մեր ընդդիմադիր նաև որոշ գործընկերների կողմից աշխատանքի արդյունք է, նաև վտանգի զգացողության արդյունք է։ Բայց չեք կարծում, որ անհավասար պայմանների իշխանությունը ձեռք Գիտեք, եթե այդ լծակները բերում են մեր ժողովրդի բարօրությանը, թող կիրառվեն։ Պարոն Կարապետյան, արգելեցին հա օրենքով բարեգործություն անելը որոշ ժամանակ առաջ։ Իսկ հիմա իրանք կարծես թե այսպես դիտարկում, հա, թոշակներն են բարձրացնում եւ մարդիկ, քաղաքացիները, փորձագետները այսպես կարծիք են հայտնում, որ սա օրենքով ընդունված ընտրակաշառքի ձև է, լեգիտիմ ընտրակաշառք է։ Կա բարձր գիտակցություն մեր հասարակության կողմից եւ դա չեմ կարծում, որ կունենա այնպիսի ազդեցություն, մարդիկ կհասկանան, որ մեր երկրին պետք է ակտիվ, ուժեղ տնտեսություն, որպեսզի կարողանանք հետագայում էլ բարձրացնենք մեր տնտեսության կողմից սոցիալական ոլորտին տրվող ֆինանսավորումը։ Դրա համար պետք է ակտիվ տնտեսական քաղաքականություն։ Ընտրությունից ընտրություն բարձրացնելը դա լուծում չէ։ Էլ եմ ասում, անգամ այս բարձրացման արդյունքում, որի համար մենք շատ ուրախ ենք, մեր երկրում ամենանվազագույն զամբյուղին դեռ չի հասել միջին թոշակը։ Ձեր իշխանության գալու պարագայում նվազագույն կենսաթոշակը ինչքան է ստանում։ Մեր քաղաքականությունը այսպիսին է. Հայաստանում կա 500,000 թոշակառու եւ 500,000 մոտ թոշակառու, որից տարիքային եւ նաեւ հաշմանդամություն ունեցող, եւ մոտավորապես 800,000 գրանցված աշխատող, որից 600,000-ը մասնավորում, 200,000-ը պետականում։ Որպեսզի մենք կարողանանք, մեր քաղաքականությունը ինչում է կայանում, նոր աշխատատեղերի ստեղծման քաղաքականությունը նպատակը ինչ է, եթե 200,000, 300,000, օրինակ 3 տարում 200,000, 5 տարում 300,000 աշխատատեղ ենք մենք կարողանում ստեղծում ենք մեր երկրում, դա բերում է միլիարդավոր դրամների եկամտահարկի վճարում, որի արդյունքում մենք կարողանանք վերանայենք սոցիալական վճարները եւ մեր հասարակության նշանակալի մասի համար ապահովենք բազային մինիմալ զամբյուղի պահանջարկի իրականացում, այսինքն մարդը որ կարողանա իր թոշակով իր համար սնունդը, էլեկտրաէներգիայի վճարը, գազի վճարը կարողանա վճարել։